Gjurgjan Kaskat, Sanka Cac Hamematutsum, Merok Tine. Անկեղծ ասեմ, ստույգ լուրեր է նենց հավաստի, ամենայն անկեղծությամբ չունեմ, սուտ խոսել չեմ սիրում, նույն ձև իմ աշակերտներին եմ դաստի առակում, դրա համար սուտ չեմ ասի, իմացել եմ Facebook-յան էջից, պատճառը թե ինչու այսօրվա ադրությամբ մեր Անահիտ Վլադիմիրովնան տնօրեն չի, դուք ինքներդ գիտեք, որտեղ վարչական կազմի տարիքային խումբը սահմանափակում ունի. Դա է մի միայն եղե պատճառը, բայց այն, որ այդ մարդը տարիների, ոնց են ասում, ամագա դրել այս դպրոցի վրա, դրա մասին ոչ մի խոսք, բացի դրանից մեր դպրոցը առաջինն է եղել, որը որ Անահիտ Վլադիմիրովնայի շնորհիվ ներառական կրթություն է մտցրել, մենք առաջինն ենք եղել, ու այսօրվա դրությամբ շատ բարդ է, ասեմ ձեզ, ահավոր բարդ է, յուրաքանչյուր դասարանում մենք ունենք մոտ 3-4 նման աշակերտներ և բոլորի հետ ուսուցիչներ առանձնահատուկ աշխատում են։ Ես գիտեմ, որ ինչ-որ նոր տեխնացու են ուզում մեզ առաջարկել, իմացել եմ, ստույգ կարող եմ ասեմ Facebook-յան էջից, այնպես չի, որ գիտեք, քաղաքը փոքր է, ըսկի որ ոչ մի բան չլինի, ինտերնետը կա ու կա, անկեղծ ասեմ, չգիտես հավատաս թե ոչ, բայց գիտեք ռուսերենի ուսուցիչ եմ մի բան ասեմ, ես մենք ետ դմը բիզագնյա, ուրեմը ինչ որ մի բան մարդիկ սկսել են անել, որպեսի մեր մոտ ժամանակավոր պաշտոնակատար կամ գա ինչ որ մեկ ուրիշ դպրոցին անծանոթ մարդ։ Գիտեք ինչու՞մ նա բանը, ամբողջ ցավս ներանում նա, որ մենք ունենք մեր թեկնածուն, այնպես չի, որ մենք չունենք և կարիք ունենք ինչ-որ մեկ ուրիշի օտարի կողքից, որը որ ոչ այդ ներառական կրթության հետ այդպես ծանոթ, ես վստահ կարող եմ ասել, որ ծանոթ չի, որովհետև լուրերով դա ինչ-որ վերջը, դա կապ չունի, թող հետո իհայտ գա այդ ամեն ինչը, բոլոր դեպքերում մենք ունենք մեր թեկնածուն, որը որ ամբողջովին համապատասխանում է այդ բոլոր կետերին, որը որ անհրաժեշտ է ԺՊ ժամանակավոր պաշտոնակատար դառնալու համար, պատճառն ինչու՞մ նա և ինչի պիտի գա օտար մարդ, եթե մենք ունենք մեր տեխնացում։ Պատկերացրեք չեմ ալարը, երեք բացել եմ այդ հրամանները նախարարության կողմից, առաջի կետով գնումա տնորենի օգնական, երկրորդ կետով գնումա ուսուցիչ, կոլեկտիվի անդամ, որը որ 7 տարի անընդմեջ մանկավարժական ստաժ ունի և այդ բոլորին այդ մարդը համապատասխանում է, ես չեմ կարողանում հասկանամ, ինչ կարիք կա բերել բոլորովին օտար մարդ։ Գիտեք, ես ձեզ ամենայն անկեղծությամբ ասեմ, ես չեմ ուզում ասեմ, որ նա վատն է լինելու կամ չեմ ճանաչում, չեմ կարա կարծիք հայտնեմ, բայց դրա հետ մեկտեղ էլ մենք ունենք մերը, ինչու՞մ նա խնդիրը, եթե 70-ից ավել մանկավարժական կոլեկտիվը կա, ինչու պիտի գա դրսից, լավ, նյուժելի մեր մեջ ըսկի արժանի մարդ չկար, որ այդ ժամանակավոր պաշտոնակատարի այդ բանը տեղը զբաղեցներ։ Զամացանցի, ասեմ, ես ասեմ, շաբաթ գիշեր, կիրակի առավոտ, կիրակի առավոտ։ Ձևակ, թեկոս տնօրենությունը այս պայն արկա ժամանակավոր տնօրենները, չէին էլ կարա, որովհետև շաբաթ կիրակի օրերը դուք ինքներդ գիտեք, որ դա ուղղակի անհնար է, հիմա նոր այսօր երկու շաբթիա բոլորը սսեց, անկեղծ ասեմ, մենք մեր գործը անում ենք պատվով, յուրաքանչյուր ուսուցիչ մտնում է իր դասարան, իր պարտքը կատարում է աշակերտների առաջել, ծնողների առաջել, բայց գիտեք, սա ցնցում է ցնցումի հետևից, այն ինչ կատարվեց դպրոցում, այդ անշնորհքությունը, ես չգիտեմ ուրիշ բառեր, չեմ ուզում օգտագործել, բայց այն ինչ կատարվեց 5-7 օրը և անմիջապես 3-4 օր հետո եւս երկրորդ ցնցում, այդ մի քիչ շատ, բոլորը գիտեք,
չեմ կարա ասեմ, գիտեք, բայց ինչ որ տրամաբանական բան տեսնում եմ, անկեղծ եմ ասում, չի լինում այդպես էլի, այդպես չի լինում, որ 5-7-ի նման ձևին ներխուժեն դպրոց, ախր բոլորը խոսում են աշակերտների վիճակի մեջ, իսերն աստու, բնականաբար առաջի հերթին աշակերտներ, բա մենք բոլորս կանայք ենք, մեր վիճակը, մեկը չեղավ, որ ուր պատորը առավոտը գան, թեկուզ առողջապահության մինիստրությունից, թեկուզ նույն նախարարություն, մի հատ գային ասեն այս ժողովուրդ ջան, ես ինչ եղավ ձեր գլխին, ոնց եք, ինչով կարող ենք օգնել, լավ մենք ջանդամ, երեխեքից հետաքրքրվենք, դու գիտեք այդ օրը ինչքան են մեր աղջիկները, հոգեբանները աշխատել երեխաների հետ, չի կարելի, ու անմիջապես, այդ ոնց որ չթողեցին մենք խելքի գանք, ոնց որ ասած ժողովրդական լեզով շողուլի գանք, ու ասենք կիրակի առավոտ, շաբաթ գիշերով, իմանում ենք, որ երկու շաբթի օրեն նման ինչ-որ մեզ անակնկալը սպասվում, մի քիչ շատ է էլի, բոլորովին, ես էլ եմ ասում, կարողա շատ լավ մասնագետա, կարողա շատ լավ ուսուցիչա, դե ուսուցիչա, եթե բնականաբար այդ տրամաբան օրը, կարողա շատ լավ ղեկավարա, ես չգիտեմ ով է, բայց ես իրա դեմ չեմ, հասկանում եք, ինձ միայն հետաքրքրվում է մեկ հարց, որին պատասխան չեն տալի, ինչու, երբ որ մենք ունենք մեր թեկնածուն, ինչու է կողքից օտար մարդ գալի այդ թափուր տեղը այս օրվա դրությամբ կանգնացնում, որևէ ներկայացուցիչ չի, կին է կամ բարեկամ, չեմ կարող ասեմ, բալջան, եկեք, դուք չեք լսել, չէ, եթե անգամ լսած էլ լինեմ, եթե անգամ չեմ լսել, բայց եթե անգամ լսած էլ լինեմ, ես հիմա դա ձեզ չեմ ասի, որովհետև դա, եթե դա լուր է, ես ոնց դա ասեմ, ես ուսուցիչ եմ, բալես, ես աշակերտներին սովորում եմ չստել, ես ոնց, եթե իմ աչքով չեմ տեսել, իմ ականջով չեմ լսել, դա ընդհանրապես մարդկանցից, բերանից, բերան եկած նորություն է, ես դա ոնց կարող եմ տեսախցիկի առաջ նման բան ասեմ, տեղյակ չեմ, ես առավոտվանից եկել եմ, ժամը 8-ից ես ունեմ ավարտականի 3-րդ դասարան, ժամը 8-ից իմ աշակերտների կողքին եմ եղել, 8:30-ից մտել եմ դասերի, հիմա որ ասենք թե ուղակի ուզեցա դուրս գալ, մի փոքր մաքուրոց չեմ չել, են էլ ձեզ հանդիպեցի, շատ աճելի մարդկանց, ինձ կներեք, հա երեխեք ջան, մեկ անգամ եմ հիշեցնեք ձեր անունը, ես Իրինա Գյորգի Ոսկանյանն եմ, համար 20 դպրոցի ռուսաց լեզվի ուսուցիչ, ես էլ եմ շնորհակալ, ես հայ եմ, իմ լեզուն, իմ մայրենի լեզունը, ես հայ եմ, բալես, ուղնուցուցով, բայց վատա որ երեխեքը օտար լեզուն իմանան, այդքան բան, ընդամենը, իտե ուզում են հան է ռուսաց լեզուն կարծեմ, թե ռուսացն ու անգլերենը ոնց որ հավասար օտար լեզու դարձնեն, հա, ոչ պարտադիր, գիտեք ինչ, այսօր վադրությամբ ավարտական 9-րդ դասարանները, ասեմ ձեզ, իրանք ունեն տարվա վերջին օտար լեզվի քննություն, բայց ընտրությունը, թե իրանք որ լեզուն կընտրեն, ռուսերենը թե անգլերենը, աշակերտը ինքն է որոշում իր կամքով, մի տեսակ ուզում են թուլացնել, հա, ռուսերենի ու ռուսաց լեզվի, ես չգիտեմ ով ինչ ա ուզում թուլացնել, բալջան, բայց ես ոնց ուժով երանդով աշխատել եմ, այդպես էլ շարունակում եմ աշխատել, այնպես որ ես գալիս եմ, ես այս աշխատանքի համար աշխատավարձ եմ ստանում, ես այդ աշխատավարձը որ ստանում եմ, ես պետք է հանգիստ ծախսեմ, իսկ դրա համար ես պետք է աշխատեմ, մի բան էլ միջև ծախսելը, գոհ եք ձեր ստացած աշխատավարձից, հիմա ասում են ուսուցիչները միջև 500,000 կարող են ստանալ, ատեստավորում անցնել, դու կանցնել, անգամ ատեստ չեմ անցել, ասեմ ձեզ, անգամ ատեստավորում անցած ուսուցիչը 500,000 չի ստանում, ընդամենը 30% են ավելացնում աշխատավարձը, ըստ այնը մարդեն հաշվարկ է, բա ինչ-որ թվեր են ասում, ասենք այսքան տոկոս աշխատավարձը, ախեր մի ստիպեք, որ անիկդոտ պատմեմ, հիմա դուք էլ ասեք, ինչ ասեմ, շնորհակալ եմ, ստեսսեք։